Այսօրվա գլխավոր թեմայի շրջանակներում իմ հյուրն է Ռուսաստանի Դաշնության աշխարհաքաղաքական հիմնախնդիրների ակադեմիայի փոխնախագահ Արայիկ Սարգսյանը։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես նաև շնորհակալ եմ։ Սոչիում այսօր եւ վաղը տեղի են ունենալու Սերժ Սարգսյանի Իլհամ Ալիևի հանդիպումը, եւ շատերն ասում են, որ այս հանդիպումը Ադրբեջանի համար է նախատեսված, որպեսզի վերջապես Ալիևը Պուտինին հստակ ասի, գալիս է Եվրասիական տնտեսական միություն, թե ոչ, դուք ինչ եք կարծում։ Ես եմ կարծում, որ այդ հանդիպումը հիմնական նպատակ հետապնդում է Ադրբեջանի Եվրասիական տնտեսական միություն ներքաշելու կամ ներգրավելու համար։ Իրականում Ադրբեջանի նախագահին այդ հանդիպումը այնքանով է ձեռնտու, որպեսզի կարողանա ճնշում գործադրել Հայաստանի վրա, օգտագործելով վերջին իրադարձությունները Արցախա-ադրբեջանական սահմանի տեղ ունեցող Ադրբեջանի կողմից ագրեսիայի բարիբուն իմաստով հետևանքով, որպեսզի կարողանա դիվիդենդներ շահել, եւ եթե նույնիսկ տորգի առարկա տեղի ունենա այսօր եւ վաղը Սոչիում երեք նախագահների հանդիպումների ժամանակ, ապա տորգը կարողանա իօկուտ Ադրբեջանի ավարտել, այսինքն եթե չի դառնում Եվրասիական տնտեսական միության անդամ, գոնե կարողանում է հետ վերադարձնել իրենց ցանկությամբ չակերտավոր երկու կամ հինգ կամ գոնե երկու շրջան։ Ես չեմ կարծում, կրկնում եմ, որ Սոչիում տեղ ունեցող այսօր եւ վաղը հանդիպումը հետապնդում է Ադրբեջանի Եվրասիական տնտեսական միությունն ունենու տարբերակ նպատակ։ Ինչի դիմաց պետք է Ադրբեջանը ստանա այդ երկու տարածքները։ Վերաշատ ասած, եւ ինչ նկատի ունեք, խոսքը որ տարածքների մասին է։ Գիտեք, երկու շրջաններ կամ հինգ շրջաններ, որոնք գտնվում են Հայաստանի ներողություն Արցախի ինքնապաշտպանության ուժերի հսկողության տակ, եւ որոնք իրականում պատմականորեն հանդիսանում են հայ ժողովրդի տարածքները, հողերը։ Չէ, հաշված այն, որ մեր տարածքներն էլ դեռ գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ, Գետաշեն, Շահումյան, Մեղելը, Մերկեջում, կամավորական ջոկատի հրամանատար, կարամ հենց ես փաստացի ասեմ, որ այո, Շահումյանը, Գետաշենը, Հայբարիսը, Մանաշիդը, Բուզլուխը, Վերիշենը, Ներքիշենը, այդ ամբողջը Արցվաշենն էլ Հայաստանի տարած գտնում են Ադրբեջանի օկուպացիայի տակ։ Իրականում նպատակը որն է։ Նպատակը, ես կարծում եմ, հանդիպման հիմնական նպատակը ու գլխավոր թիրախը Վրաստանն է։ Սեպտեմբերին սպասվում է Ուելսում ՆԱՏՕ-ի գագաթաժողով, որտեղ ամենայն հավանականությամբ Վրաստանին կընդգրկեն որպես ՆԱՏՕ-ի դաշնակից, ՆԱՏՕ-ի ոչ անդամ դաշնակից կարգավիճակ, այսինքն ՆԱՏՕ-ի անհատական գործընկեր անդամ, որը ամենամեծ վտանգն է Ռուսաստանի համար։ Ռուսաստանի համար այսօր Եվրոսական տնտեսական միությունը չի հանդիսանում կամ նրան լայնումը չի հանդիսանում հիմնական աշխարհաքաղաքական խնդիրը, եւ Ադրբեջանի անդամակցությունը կամ Հայաստանի անդամակցությունը նրանց համար երկրորդական են։ Իրականում խնդիրը Վրաստանն է, որտեղ աշխարհաքաղաքական առումով, ռազմաքաղաքական առումով ամենամեծ վտանգը Ռուսաստանը տեսնում է ոչ Հայաստանից, հավատացեք, ոչ էլ Ադրբեջանից։ Իսկ ինչու է այս պահին Ադրբեջանը սկսել ակտիվացնել կրակոցներ, ինչու է հիմա ակնկալում, որ այն իր ուզած տարածքները կստանա։ Ադրբեջանում եւ Հայաստանում կան շատ բարձր պաշտոնյաներ, շատ պաշտոնապես հայտարարում են, որոնք ծառայում են Միացյալ Նահանգների, Բրիտանիայի եւ Ֆրանսիայի շահերին։ Եվ ես վստահորեն կարող եմ ձեզ ասել, վերջին իրադարձությունները պայմանավորված են պրովոկացիայի հետ, որոնք հմտորեն կազմակերպեց Ադրբեջանի եւ Հայաստանում գործող ուժերի կողմից։ Նպատակը Ռուսաստանը, այսինքն սահմանի կրակոցները Ռուսաստանի հետ չեք կապում։ Եթե Ռուսաստանը ունենար այնքան ուժ, որ կարողանար Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը հրաններ տալ, առաջ գնալ, կրակել, հետ գալ, Ռուսաստանը էլ խնդիր չուներ Ադրբեջանում, հավատացեք։ Ես ձեզ միանշանակ պաշտոնապես հայտարարում եմ, Ադրբեջանի նախագահ 1996 թվականից հետո Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունների գլադիո կազմակերպության կողմից 100%-ով կազմակերպված դիվերսիոն գործողությունների շնորհիվ անցել է Միացյալ Նահանգների տրամադրության տակ։ Ադրբեջանի նախագահը ինքնուրույն քաղաքական գործից չէ, պաշտոնապես հայտարարում եմ։ Հսկայական դերակատարությունը Ադրբեջանը Միացյալ Նահանգները իդեմս հատուկ ծառայությունների գլադիո կազմակերպության եւ բրիտանական British Petroleum նավթային կոմպանիայի։ Իսկ Հայաստանի Հանրապետության առաջին դամքը Սերժ Սարգսյանը ինքնուրույն է ղեկավարում ձեր կարծիքով։
Ես ուրախ կլինեի, որ ձեր ասածը լիներ ճշմարտանման, բայց չեմ կարծում, որովհետև նույն դերակատարները հսկայական ազդեցություն ունեն նաև Հայաստանում. Ինչ է մեզ սպասում Սոչիում? Սոչիում ամենայն հավանականությամբ Ռուսաստանը կփորձի ըստ պաշտոնական հաղորդագրության, Եվրոսիական Տնտեսական Միության պայմանագրին Հայաստանի մասնակցության մասին փաստաթուղթը առաջարկել ստորագրման Հայաստանի նախագահին, և շանտաժի ենթարկելով, վախեցնելով, ինչու՞ չէ, որ Հայաստանը միանա։ Ես չեմ կարծում, որ այս այն պահն է։ Բայց մենք արդեն ասել ենք, հայտարարել ենք, որ պատրաստ ենք կմիանա Հայաստանը, Սերժ Սարգսյանը Հայաստանի անունից բազմաթիվ հայտարարություններ է արել, Ռուսաստանը հանգիստ չէ այդ հարցում։ Գիտեք, իրականում ես կարող եմ ձեզ միանշանակ հայտարարել, որ Հայաստանը դա ավտոկրատ կամ ավտարիտար պետություն չէ և սուլթանություն չէ, սուլթանը որոշեց գնանք Չինաստանի կազմ կամ Եվրոպայի կազմ կամ Ղազախստանի տակը պարկենք, կներեք, որովհետև բարի բունի իմաստով Հայաստանի ներկայիս պայմաններով միանալ Եվրասիական Տնտեսական Միության նշանակում է ենթարկվել Ղազախստանի համահանգստանին, եթե Ղազախստանի արտաքին գործերի նախարարի արտաքին գործերի նախարարի կամքից է որոշումը, Ղազախստանի արտաքին գործերի նախարարի կամքից ու որոշումից է կախված Հայաստանի ճակատագիրը, նման միության մեջ Հայաստանը անելիք չունի։ Միակ պայմանը, որ ես ասել եմ, հիմա էլ եմ կրկնում ձեզ մոտ, ձեր հեռուստադիտողի մոտ, ես այն է, որ եթե Հայաստանին առաջարկվի հիմնադիր անդամի կարգավիճակ, այո, ես համաձայն եմ։ Իսկ մնացած բոլոր կրկնում եմ դեպքերում Հայաստանը կամ Հայաստանի նախագահը չպետք է ստորագրեն այդ փաստաթուղթը, Հայաստան դա սուլթանություն չի, խանություն չի, խանը այսպես որոշեց Հայաստանը, դա ժողովրդավար հանրապետություն է, որտեղ կան ընտրություններ և կամքի արտահայտման ձևով հայ ժողովուրդը դեր իր խոսքը կասի, հայ ժողովուրդը իր խոսքը այսօր ասեց Արցախի սահմաններում, հասկացրեց, որ Հայաստանը, կներեք, հազար անգամ ներողություն եմ խնդրում, դա մի անտեր երկիր չի, ով ինչ դեմ տա, մենք էլ ստորագրենք, մեր զինվորը հազար փառք ու պատիվ զոհվածներին ապացուցեց, որ Հայաստանը ինքնուրույն խաղացող է, իրենից, այո, մենք չունենք նավթ, բայց ունենք հզոր բանակ, որը պատրաստ է մեր սահմանները, այդուն է մեր աշխարհակաղակական իրավունքները պաշտպանել։ Հիմա Հայաստանի քաղաքական ղեկավարության մյուս հատվածից, այսինքն արտգործնախարարությունից, որը ոչինչ բառացի չի անում, ես պաշտպանապես հայտարարում եմ, այս զոհերի պատճառը նաև արտգործնախարարության չգործության, այն սաբոտաժի արդյունքն ու հետևանքն է։ Նախիջևանից մի քանի անգամ տեղի ունեցավ հարձակում Հայաստանի պետության վրա, այսօր շարունակվում է հարձակում նոյեմբերյանի, Ադրբեջանի հարձակում, այսինքն ՄԱԿ-ի անդամի երկիր հարձակում է ՄԱԿ-ի անդամ մյուս երկրի վրա, այստեղ Արցախը թողնենք մի կողմ իրականում, ՄԱԿ-ում քանի անգամ անվտանգության խորհրդում բարձրացվեց հարց բողոք նոտա Ադրբեջանի դեմ, եթե հիմա Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, մեր մշտական ներկայությունը ՄԱԿ-ում գոնե մի 5 անգամ հունվարից սկսած այն դիվերսիայի գործողություններից սկսած մինչև այսօր, մի 5 անգամ ՄԱԿ-ում ռեզոլյուցիաներ ունենայինք, հասկանում եք, Ադրբեջանը նման ցինիկ ձևով իրեն չէր պահի, անկախ ամեն ինչից, թե բրիտանացիք դա դրդեցին, թե Միացյալ Նահանգները, թե այլ երկրներ։ Պարոն Սարգսյան, դուք դիմել եք նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին և ձեր աջակցությունն եք հայտնել, ինչու եք որոշել նման քայլի դիմել, նախարարն ասել է, որ այսօր շնորհակալ է թեև բոլորից, բայց մեր բանակը պատրաստ է ինքնուրույն լուծել իր առջև դրած խնդիրը։ Բախտի բերմամբ, հա, ճակատագրով եղել եմ ազատամարտիկ հրամանատար, մասնակցել եմ պատերազմին, ունեմ պարգևներ եւ այլ եւ այլն։ Ինձ ես Մոսկվայում եմ, զանգ եկավ Հայաստանից ազատամարտի միությունից, որ որոշել են ազատամարտիկները գնալ բարոյական աջակցություն ցույց տալ մեր զինվորներին հրամանատարում գտնվող առաջին գծում։ Ես էլ բնականաբար գրավոր ձևով իմ աջակցությունն ու եւ պատրաստակամությունը հայտնեցի մասնակցել այդ միջոցառումներին եւ նման ձևով դիմեցի, եւ կարծում եմ բոլոր նրանք, ովքեր որևիցե լումա ունեն բարի բունի իմաստով Արցախյան պատերազմի մեջ, ես էլ պարտավոր եմ գոնե մի 5 օրով ներկա գտնվել, առավել եւս այսօր արդեն մեծ աղմուկ է բարձացել եւ խուճապ նույն Ադրբեջանում, որ հայերը գալիս են որդիներին օգնության։ Եվ հավատացեք, այն բարոյական աջակցությունը, ոչ միայն բարոյական, նաև այլ բնույթի ինֆորմացիոն տեխնոլոգիական, որ մենք ցույց ենք տալիս եւ կշարունակենք ցուսաբերել Հայաստանի պաշտպանության նախարարության ղեկավարությանը,
գլխավոր շտաբին եւ անձնախարարին մենք շարունակենք անկախ ամեն ինչից, կլինի պատերազմ, չի լինի պատերազմ, որովհետեւ մենք այսօր Հայաստանում ունենք մի կառույց, որը համար մեկ աշխարհակահական գործոնն ու գրավականն է հանդիսանում մեզ համար, մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Դա աստված որ մնացած նախարարությունները նույնպես գոնե աշխատային այնպես, ինչպես Հայաստանի պաշտպանության նախարարությունն է աշխատում, ասենք մեր երկրի, մեր շահերի համար։ Պարոն Սարգսյան, այսօրերին պաշտպանության նախարարը հանդիպեց քաղաքական ուժերի հետ, ազգային ժողովում եւ իր նախաձեռնությամբ, որքան էլ սա ողջունելի քայլ է եւ նրան հաջողվեց համախմբել իր շուրջը քաղաքական ուժերին, սակայն ինչ է կարծում, դա նրա անելիքն էր։ Գիտեք, շատ դիպուկ հարց է դա։ Այսինքն մարդու վրա դնել կամ մի գերատեսչության վրա դնել այդքան պատասխանատվություն այս կարևոր պահին։ Օրդ, շատ դիպուկ հարց եք տալիս եւ կարծում եմ շատ ճիշտ հարցադրում եք անում։ Ինչի պաշտպանության նախարարը ոչ միայն ԱՅՈ եւ գլխավոր շտաբի պետը ծառայում են մեր երկրին, մեր հայրենիքին, ապահովում են մեր անվտանգությունը, հենց դրան գումարած պետք է զբաղվեն արտաքին գործերի նախարարության ֆունկցիաներով, պլյուս դրան հենց падգամավորների որոշ ներքին համերաշխությունն ապահովելու խնդրով են։ Նպատակը կրկնում եմ, կա այստեղ երկու, ձեր հարցի մեջ իմ պատասխանը կարող լինել երկու մասից, առաջին մասը ես ասացի, որ համար մեկ աշխարհական գործոնը գրավականը այսօր Հայաստանի պաշտպանության նախարարությունն է, հայ զինվորն է, դա կոնսենսուս, դա դե ֆակտո ընդունենք որպես փաստ։ Երկրորդը տարօրինակ ձևով կրկնվում է այն, ինչ որ կրկնվեց Քենեդուց հոկտեմբերի 27-ից եւ մեր օրերում, մի process, երբ որ պահանջելու են ստորագրել մի փաստաթուղթ, որը չի բխում քո երկրի շահերին, բայց դու պարտավորություններ ունես որպես ղեկավար, որպես թուրք տեղեր ունես, հա, մեծահարուստ ես եւ այլն, այսօր ապա երկրների նախագահների 90%-ը միլիարդատերեր են, այդտեղ թաքցնելու ոչինչ չկա, ու դու ստիպված չստորագրելու համար կամ երկարաձգելու կամ ժամկետը, ասում ես ես մեղավոր չեմ, այ այդ ընկերները չեն ուզում, ես պատրաստ եմ։ Երկրի պաշտպանության նախարարը դեմ է, հա։ Նման բաներ լինում են ցավոք սրտի պատմության։ Դեր կարծիքով Սոչիում էլ նման բան կարող է լինել։ Միանշանակ։ Որովհետև ցավոք սրտի խոցելի տեղեր շատ ունեն մեր ղեկավարները։ Այսինքն Սարգս Սարգսյանը, եթե նույնիսկ ինչ-որ բան չստորագրի, որը մեր շահերին դեմ է այս պայդրությամբ, իր հիմնական խաղակարտը լինելու է, թե երկրի պաշտպանության նախարարը դեմ է։ Չի ասի երկրի պաշտպանության, ասել Հայաստանում կան ուժեր, ազգայնական, հայրենասիրական, այդ թվում պաշտպանության նախարարը, այդ թվում գլխավոր շտաբի պետը, այդ թվում հայ զինվորը, որը չի թողնում, եղբայր, հայ զինվորը չի տալիս երկու շրջան, ինչ չենք տալիս։ Մեր Ալիևով կրտինքով հողեր տալու խնդիր է դրվելու Սոչիում։ Միանշանակ Ալիևին ոչինչ չի հետաքրել վերջի 15 տարիների ընթացքում։ Ոչինչ։ Ասում եք երկու շրջան, ի՞նչ նկատի ունի։ Այդ երկու շրջանը նաև Եվրոպայի ցանկությունն է, նաև Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը մեր որոշ շինովնիկների խոստացածության գինն է։ Չէ՞ որ նրանք ասել են, մենք հաստատ շրջանների մասին։ Իրենք թող որոշեն։ Ես չեմ մտնում այն թեմաների մեջ, որոնք իսկապես դեմ են իմ երկրի շահերին, որտեղ ոչ երկու շրջան, ոչ 5 շրջան չի լինելու, բայց նրանք որպեսի տոր խոսալու առիթ ունենան, Թուրքիայի արտաքին գործերի նախարարը մի քանի անգամ պահանջել է, այդ մասին գրել են բոլոր մասմեդիաները, որ այո, տվեք երկու շրջան, մենք կբացենք Թուրքիա-Հայաստան սահմանը եւ ամնիշ լավ կլինի։ Այդ միայն ես չեմ, այսինքն այդ երկու շրջան կոչվածը դա հարաբերական հասկացողություն է, որովհետև ախորժակը բացում է ուտելուց։ Կտանք երկուսը, հետո 5-ը կուզեն, հետո Հայաստանը կուզեն, միանշանակը։ Պարոն Սարգսյան, եւ շատերին այս պահին մտահոգում է, թե Սոչիի հանդիպումից հետո սահմանի վրա իրավիճակը կհանդարտվի, թե ոչ։ Ինչ է մեզ սպասվում այդ առումով։ Ցավոք սրտի, ես ճիշտ ասած, երեկ եւ այսօր խոսեցի ռուս փորձագետների հետ, որոնք ինֆորմացիա ունեն, մեծ բագաժ ունեն։ Ինչ է տեղ ունեցել, երկու օր առաջ Լավրովը եղել է Ղազախստանում, բանավոր Նազարբայևից ստացել է չակերտավոր դաբրո, որ Հայաստանը, եթե ստորագրի Եվրասիական դեսական միության մասին փաստաթուղթը, Ղազախստանը դեմ չէ, բանավոր կրկնում եմ, սա ընդամենը շանտաժի մի տարբերակ է, որ կարող են օգտագործել Հայաստանի նախագահի դեմ, այսօր եմ ասում, ասեն դե ստորագրի, դես Նազարբայևը դեմ չէ։ Խաղապահ ուժեր չի մտնելու Հայաստանի եւ Արցախի սահման, սա պատերազմի հիմնական իմաստը սա է իրականում, դες եթե սահմանակետ չի լինելու, կմցնեն ռուսների
ենթակայության տակ գտնող խաղապար ուժեր եւ դրանով կբավարարեն եւ Ադրբեջանի եւ Ղազախստանի ցանկությունները, այստեղ կմնա Բելարուսը, հա? Եւ թեման կփակվի, բայց կրկնում եմ, բանավոր խոսքերը ոչինչ առ ոչինչ են։ Մենք հիշենք Գորբաչովին տված խոստումները Կոլնի կամ Թեչերի կողմից, այն առայն որ խորհրդային միության փլուզումից հետո նախին խորհրդային հանրապետությունը ՆԱՏՕ-ի անդամ չեն դառնա եւ այլն։ Եվ ամենակարևոր կրվանը, ես ձեզ ասեմ, Եվրոսական Հասարակական Միության նկատմամբ շատ մեծ անվստահություն կա հենց այսօր նույն Ղազախստանում։ Ղազախները դեմ են։ Իմ ինֆորմացիայով Լավրովին հասկացրել են, որ Ղազախստանը սահրեցնում է բոլոր ծրագրերը Եվրասիական Տնտեսական Միության մեջ, այսօրվա վիճակով բոլորը սպասում են, թե ինչով կվերջանա արևմուտքի երկրների կողմից Ռուսաստանի բանկային տնտեսական համակարգին դեմ ուղղված սանկցիաները, որտեղ դա բումերանգով հարվածում է նաև Ղազախստանին։ Այսինքն Եվրասիական Տնտեսական Միությունը ինքնին դեռ պատրաստ չէ, ինքը իր մեջ ունի խնդիրներ, առավելևս երբ Հայաստանը ընդունի։ Ես ասում եմ իմ կարծիքը եւ կրկնում եմ, Հայաստանը այսօրվա վիճակով Եվրասիական Տնտեսական Միության մեջ անելիք չունի։ Եթե Սոչիում վաղը հաջողվի Հայաստանի նախագահին համոզել վերել կռվաններ, այդ թվում եւ մեր սիրելի բանակի ղեկավարության հայ զինվորի կամքի ուժը, որ մենք չենք տա ոչ մի շրջան, եւ հասկացնի, որ եթե դուք կարող եք ապահովել 95 թվականի ներողություն գարնանը կնքված հունվարին կնքված զինադադարը Հայաստանի եւ Ղարաբաղի եւ Ադրբեջանի, որտեղ կնքել է Հայաստանը Երակոմ, այո, զինադադարը, դա ամենամեծ հաջողությունը կլինի եւ դա պատիվ կբերի ոչ միայն Հայաստանի նախագահին, այլեւ Ռուսաստանի նախագահ պարոն Պուտինին, որը աշխարհին կարող է ցույց տալ, որ տեսեք, ես կանչեցի, համոզեցի, զինադադարի մասին պայմանագիրը վերա հաստատեցի եւ այսօրվանից եւ այդ առաջին ոչինչ չի լինելու Արցախի եւ Ադրբեջանի սահմանին եւ մարդիկ չեն զոհվելու։ Եթե դա հաջողվի վաղը անել, ապա ամենամեծ հաջողությունը ձեռբերումը կլինի։ Իսկ եթե ոչ, ապա Եվրասիական Տնտեսական Միությունը կամ նրա տաքսվագրությունը ոչ մի քոր կոպեկ արժեք չունի, գնում է պատերազմ։ Այդ դեպքում գնում է պատերազմ։ Նաշինյոցը վայնա։ Պարոն Սարգսյան, ձեզ հրավիրում են մասնակցելու Աբխազիայի նախագահի ընտրություններին որպես դիտորդ։ Մեր երկրի դիտորդական առաքելություն չի գնում եւ դուք պատրաստվում եք գնալ թե ոչ։ Ինչով է պայմանավորված ձեզ ուղված հրավերը։ Շնորհակալություն։ Սա արդեն իմ 5-րդ այցելությունն է, 3 անգամ եղել եմ Աբխազիայում որպես միջազգային դիտորդ ընտրությունների տարբեր եւ պարլամենտի եւ նախագահական եղել եմ Կիրգիզիայում եւ Մոլդովայում։ Հաշվի առնելով երևի իմ միջազգային, այսպես ասենք, օբյեկտիվ վերաբերմունքը, անկողմնակալ վերաբերմունքը որպես միջազգային դիտորդի, դրանով նաև առաջնահերթին պայմանավորված հրավերքը, որը ուղարկվել է Աբխազիայի նախագահի ժամանակավոր պաշտոնակատարի, նույն ինքը պարլամենտի ղեկավարի կողմից, ես պատվով կներկայացնեմ, չկասկածեք, Հայաստանը եւ Մակեդոնիան, ի դեպ։ Դուք նաև առիթ ունեք այդ դեպքում համեմատություններ անելու մեր ընտրական համակարգի եւ օրինակ Աբխազիայի համակարգի, ընտրական համակարգի հետ, խնդրեի ասել, որևէ առաջընթաց մեզ մոտ կա, թե ոչ, այնտեղ էլ կեղծիքներ ինչ մեխանիզմներ են գործում։ Ես պաշտոնապես ձեզ ասեմ, 3 անգամ եմ մասնակցել Աբխազիայում, Աբխազիայում համենայնդեպս 5000 դրամով ձայն չեն վաճառում, չկա այդպիսի բան, աբխազները մինչև հիմա իմ մասնակցած ընտրություններին չի եղել դեպք, որ ընտրողին գումարով, հա, տանեն ընտրատեղամաս եւ ձայն գնան։ Ավտոբուսներով էլ չեն տանում։ Գիտեք, մի Աբխազիայի թե ինքան փոքր է, որ ավտոբուսով տանելու կարիք չկա, ինքը ծովաթիա։ Ինչո՞վ կարող են տանել ընտրողին, գայթակղել։ Ոչ մի բանով։ Աբխազները, ես ձեզ ասեմ, անկեղծ եմ ասում, տեսեք աբխազները ոնց նախագահի հրաժարականը ապահովեցին։ Չէ, ախր տեսեք լեռնային պատիվ ունեցող մարդիկ են, կոչմա սխոտ, նարոդնի սխոտ, այսինքն ժողովրդական հավաք, հավաքվեցին նարոդնի սխոտը, հավաքվեց, հա, հունիսի 15-ին որոշեց, որ գործող նախագահ Անկվաբը, որը իդեպ ընտրվել էր, ես մասնակցել եմ 2 անգամ իր ընտրություններին, շատ պարզ թափանցիկ մեխանիզմով նա արդարորեն հաղթեց, բայց ժողովրդական սխոտը հավաքվեց, ասեց, դուք կոռուպցիայի մեջ թաղված եք, չեք ապահովում երկրի շահերը, այդտեղ մի նույնիսկ հարց բարձրացրեց Հայաստանի հետ Աբխազիայի երկաթգծի բացման խնդիրներ է դրված, Ռուսաստանից սկսած դրամական օգնությունների եւ ներդրումների գողության մասին խնդիր կա, ասես դուք չեք ապահովում,
Հեռացեք, Սխոդը եթե որոշեց հեռանալ, ուրեմն հեռացավ։ Նա գիտեր, եթե ափազները վերցային զենքը, ապա դա կլներ արյունահաղորդություն։ Եվ փառք ու պատիվ անկումը ինքը հասկացավ, որ եթե ինքը չենթարկվեր ժողովրդական վեճեի կամ ժողովրդական այդ հավաքի որոշմանը, ապա ուներ էր թափվելու։ Ինքը արում թույլ չտվեց թափվել, ինքը կամովին հեռացավ, հասկանալով, որ ինքը մեղավոր է իրականում։ Հիմա Հայաստանում հնարավոր է, որ ժողովուրդը, մենք էլ լեռնային ժողովուրդ ենք, միայն դաշտավայրեր չեն մեզ մոտ, ի՞նչն է պատճառը, որ այդ պատիվը մեզ մոտ որևէ կերպ չի ձևավորվում։ Ամեն անգամ մենք հույս ունենք ընտրություններին կաշառք չի լինի, բայց հենց գալիս են ընտրությունները, 5000-ն իր գործը անում է, շատ ավելի արագ, քան մնացած գործոնները։ Գիտեք, ինձ ափազները մի անգամ այդ բանը ասեցին, դուք գնացեք ձեր Հայաստանում կարգ ու կանոն հաստատեք, ես ասեցի, գիտեք, Հայաստանը իրականում ուրախ լինեի, որ Հայաստան բոլորը լեռնացիների մաքրությամբ ու պարտությամբ լինեի։ Ինձ համար ամենացավոտ հարցն եք տալի, ես չեմ կարող ձեր հարցի պատասխանը տալ, չգիտեմ ինչու՞ն է։ Գրագիտության տեսակետից ափազներից պակաս գրագետ չենք, մշակույթի, պատմության, դարավոր այդ ունեցած բագաժի տեսակետից պակասը չենք, բայց ես ասեմ, ափազներին ես այդ առումով հարգում եմ, նրանք կարան հավաքվեն, ասեմ, պարոն նախագահ հեռացի ու նախագահն հեռանա, որ արում չթափվի։ Արդյոք մեր մոտ այդպես է, դուք ինձ լավ գիտեք, որ այդպես չէ։ Պարոն Սարգսյան, նաև քանի որ մեզ մոտ սահմանում հիմա լարված իրավիճակ է, բոլոր քաղաքական ուժերը հայտարարել են, որ իրենց օրակարգը փոխում են, այսինքն ներքաղաքական խնդիրները այս պահին դնում են մի կողմ, քանի դեռ իրավիճակը չի հստակեցել։ Ինչ է կարծում Աշնանը, ինչ է մեզ սպասվում, թեժաշուն, արդեն ընկան ենք ասել թեժաշուն։ Շատ լավ հարց եք տալի, նույն թեժաշուն, չգիտեմ, վարգարուն, այդ բաներին ես դեմ եմ, կամ արաբական գարում, չգիտեմ, վարդերի հեղափոխություն, նու, բայց լավ, սենց ասենք, եթե Հայաստանի քաղաքական ուժերը բոլորը միասին ուզենան փոխել իրավիճակը, պետք անեն ընդամենը երեք բան, երեք, ասենք, որ կառավարության անդամները, նախարարները գնում են գյուղեր, բանման այս օրերին, դրա փոխարեն ավելի լավ է, հա, ապահովեն արդար գազի գին, վաճառում է Ռուսաստանը 185 դոլարով Հայաստանի սահմանին, Հայաստանի կառավարության թողտվությամբ և համաձայնությամբ վերավաճառվում է գազը Արումից, ասենք միջև Երևան, 395 դոլարով, այսինքն երկու անգամ թանկ, թող իջեցնեն գազի գինը, էլեկտրաէներգիայի 1 կիլովատ սակագինը 12 դրամ է բոլոր տեսակի ցանցերի կայանների կողմից արտադրված, միջին սակագինը այսօր վաճառվում է 40-ից ավել դրամով, թող իջեցնեն գինը եւ ջուրը, որ մեր երկրի աստու տված սեփականությունն է, այս անգամ նրանք եթե նրանք ռուսներն էին անում, սա էլ անում են ֆրանսացիները, թող իջեցնեն ջրի գինը, այսինքն եթե երեք այս կոմպոնենտները ապահովի Հայաստանի կառավարությունը մինչև սեպտեմբեր, ոչ թե աշուն կլինի, այլ կլինի շատ գեղեցիկ, լուսավոր աշուն հայ ժողովրդի համար։ Ունենք հիանալի բանակ, կունենանք նաև, այսպես ասենք, ոչ դժգոհ ժողովուրդ, որը կասի, հա, այս ծանր պատերազմական օրերին իմ կառավարությունը եւ քաղաքական ուժերը մտածում են իմ մասին, եւ մենք ունենանք լավ ապագա, կլինի այդպես, ոչ չի լինի, ինչի, սա է ամբողջ ցավը, պատերազմական այս օրերին կառավարության ղեկավարի կամ ազգային ժողովի նախագահին, ես երկուսն հարգում եմ, մեքենա են գնում ըստ մամուլի 600,000 դոլարանոց, որն է պատճառը, այսինքն եթե դուք վախենում եք ձեր ամենտագությունից, բայց ժողովուրդը ոնց անի, ժամը պետք է ապահովել ժողովրդին, այսինքն չխապել ժողովրդին, չթալանել, պարզ հայերեն ասեմ, հա, չթալանել, ժողովուրդը մեղավոր չի, Մայդանում ուկրաինացիք դուրս եկան լավ ապագայի համար օլիգարխների դեմ, բայց ընդան օլիգարխների քրակի տակ ծուակը, նույն բանն էլ էստեղ, գիտեք, երկխորհրդային հանրապետությունը բացի մեր Բացիկայից, եթե ու Վրաստանը, Սահակաշվիլի են քամին մի անգամ էր, նորից Վրացիկ վերադարձել են իրենց, հիմա սպասում են Իվանիշվիլի միլիարդատեր եկա կփրկի, հետո այս մեկը կդառնա, այսինքն պետք է փոխեն վերաբերմունքը սեփական ժողովրդի հանդեպ, եթե սեփական ժողովուրդը բարձահայտույց կլինի տասնապատիկ անգամ, համեստ աշխատասեր հայ ժողովուրդ, հետ ոնց է Ծյումենը վերականգնում ենք, չգիտեմ, Սիբիրը, սեփական հայրենիքը չեն կարող, մեծ ցիլով կարող են, եթե մտածում եք, ես սա պաշտոնապես եմ հայտարարում, որտեղ շատ եմ շփվում Ռուսաստանում հայերի հետ, եթե մտածում եք նրանք երջանիկ են, որ արտագաղթել են իրենց ընտանիքը, ոչ, բոլորն էլ ցանկանում են վերադառնալ մեր երկիրը, մեր հայրենիքը, աստու տված այս դրախտավայրը, այս ամբողջ խնդիրը, եթե ու եւ այդ падգամավորի բարձր
Շնորհակալություն, պարոն Սարգսյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։